Ողջույն ընկերներ, մարդիկ շրջակա աշխարը հետազոտում են բազմաթիվ հազարամյակներ և ամեն անգամ կենդանիները էլ ավելի են զարմացնում ու դնում բազմաթիվ հարցերի առաջ։ Այսպիսով, այսօրվա տեսանյութում ձեզ եմ ներկայացնելու մի քանի զարմանալի փաստ կենդանական աշխարի մասին, որոնք դժվար թե իմանայիք, իսկ դուք հարմարվեք, վերցրեք մի քանի համեղ քաղցրավենիք, քանի որ մենք սկսում ենք։ Կենդանիների հիպնոզ։ Մենք բոլորս էլ գիտենք, որ մարդուն հիպնոզի ենթարկելը այնքան էլ դժվար չէ, բայց քչերը գիտեն, որ դա աշխատում է նույնիսկ կենդանիների դեպքում։ Պարզվում է, որ հավերը ավելի հեշտ են ենթարկվում հիպնոզի, քան մարդիկ, և դա անելու համար պետք չեն ինչ-որ հատուկ գործիքներ և խոսքեր։ Հիպնոզի համար ձեզ պետք է հենց հավը, ինչ-որ ուղիղ տարածք և գրող մատիտ կամ կավիճ։ Առաջին հերթին վերցրեք հավին և հանգստացրեք նրան, որից հետո պարկացրեք այնպես, որ գլուխը հպվի գետնին, հետո կտուցի դիմացից սկսեք ուղիղ գիծ գծել։ Գործողությունը ճիշտ կատարելուց հավը պետք է մնա նույն դիրքում։ Այս կենդանին այլևս չի վերադառնա իրականություն, եթե չլսի բարձր ձայներ կամ զգա ցավ։ Ասեմ, որ հնարքը ոչ միայն հավերի դեպքում է աշխատում։ Որոշ մարդիկ այնքան խիզախ են, որ կարողանում են հիպնոզի ենթարկել նույնիսկ կոկորդիլոսներին։ Այս զբաղմունքը ավելի դժվար և վտանգավոր է, ու երբեք չփորձեք կրկնել այն։ Հիպնոզի ենթարկելու համար առաջին հերթին պետք է պահեք նրա բերանը, վայրկյաններ հետո առանց բաց թողելու պտտեք կենդանուն մեջքի վրա։ Դա այնքան էլ հեշտ չի լինի, քանի որ կոկորդիլոսին դուր չի գալիս, բայց եթե ձեր մոտ ստացվի, վայրկյաններ հետո կենդանին ուղակի կանշարժանա, նույնիսկ բաց աչքերով կոկորդիլոսը պառկած է մնալու մեջքի վրա։ Այս հնարքը հիմնականում օգտագործում են այն մարդիկ, որոնք գիշատիչին պահում են որպես ընտանի կենդանի։ Կոկորդիլոսի փորին մի փոքր դիպչելուց հետո նա անմիջապես կվերադառնա իրականություն։ Փայտե գորտեր։ Հիմա կխոսեմ մի զարմանալի կենդանու մասին, որը ունի անհավանական առանձնահատկություն։ Դա փայտե գորտերն են։ Նրանք կարող են իրենց մարմնի վրա զգալ շատ ցուրտ եղանակ, իսկ հետո նույն կերպ վերադառնալ դեպի կյանք։ Ամեն տարի աշնանը ցուրտ եղանակներին դիմանալու համար գորտերը դառնում են սառույցի կտոր և այդպես մնում մինչև գարնանային տաք օրերը։ Զարմանալի է, բայց հալելուց հետո նրանք չեն կորցնում իրենց տեսքը և շարունակում են ապրել սովորական կյանքով։ Ալյասկայի Ֆերբենսկի համալսարանի գիտնականները արել են բազմաթիվ փորձարկումներ հենց փայտե գորտերի վրա։ Նրանք կենդանու սառեցրել են թե արհեստական և թե բնական միջոցներով։ Պարզ է դարձել, որ բնության գրկում կենդանին ավելի լավ է տանում ցուրտ եղանակը։ Ալյասկայի գորտերը կարող են ավելի քան 6 ամսվա ընթացքում պահել իրենց օրգանիզմի ջերմաստիճանը 0-ից ցածր ու այդ ամենից հետո շարունակել ապրել առողջ կյանքով։ Ցանկացած այլ կենդանի չէր դիմանա և օրեր անց բջիջները ուղակի կոչնչանային։ Փայտե գորտերը իրենց բջիջները լցնում են գլյուկոզայով, որի շնորհիվ էլ կարողանում են դիմանալ ձմեռային սարսափելի եղանակներին։ Լսողություն ոտքերի շնորհիվ։ Շատերը կարծում են, որ փղերը իրենց մեծ ականջների շնորհիվ պետք է շատ լավ լսեն ու այլևս ոչնչի չբողոքեն, բայց ինչպես հայտնի է դարձել, դա նրանց համար քիչ էր, և բնությունը փղերին տվել է նաև մեկ այլ առանձնահատկություն. Նրանք կարողանում են լսել ոտքերի շնորհիվ։ 2006 թվականին Ստոնֆորդի համալսարանի երկրաբաններին հաջողվեց ապացուցել, որ փղերը կարողանում են իրար միջև խոսել ոտքերի օգնությամբ։ Օրինակ, երբ ինչ-որ փիղ սկսում է վախենալ, նա այնպես է քայլում, որ մյուսները հասկանան, թե ինչ է կատարվում, ու միավորվեն։ Պարզվում է, որ այդ ձայները մարդու ականջին հասանելի չեն, քանի որ 20 հերցից ցածր է։ Ավելի ճիշտ կլինի այս առանձնահատկությունը ոչ թե լսողություն, այլ ուղղակի լավ զգացողություն համարել։ Այսպիսով կարելի է հասկանալ, որ փղերը օժտված են շատ զարմանալի առանձնահատկությունով, որը շատ քիչ կենդանատեսակներ ունեն։
հանցագործ մրջյունները։ Նույնիսկ մրջյունների փոքրիկ աշխարհում կարող է իրական ֆիլմ սկսվել, երբ ալևը սկսում է մայր մտնել, հարյուրավոր կարմիր մրջյուններ դուրս են գալիս որսի, բայց նրանք սնունդ չեն ման գալիս, իրենց նպատակը մեկ ուրիշ մրջյուններն են։ Հիմա դուք տեսնում եք իրական հանցագործների, որոնց ամենասիրելի զոհը սև մրջյուններն են։ Կարմիրները շրջապատում են տարածքը և սկսում հարցակումը, որից հետո տեղեկացնում են մյուսներին, որպեսզի բանակը էլ ավելի մեծ լինի։ Երբ սկսվում է մարտը, զինվորները շատ արագ հարցակվում են բների վրա։ Սև մրջյունները ամեն կերպ փորձում են փակել տարածքը, դնելով տարբեր փայտի կտորներ, քանի որ հասկանում են, թե ինչ է կատարվում։ Ցավոք, արդեն շատ ուշ է, քանի որ կարմիր զինվորները մտել են տարածք։ Նրանք ամեն կերպ փորձում են դուրս հանել ձագերին և տանել իրենց բները, իսկ սև մրջյունները փորձում են պաշտպանվել։ Նրանցից որոշները նույնիսկ զոհվում են, բայց շատերը ուղակի կողքից նայում են, քանի որ հասկանում են, որ հաղթելու հավանականությունը շատ քիչ է։ Սա դեռ պատմության վերջը չէ։ Կարմիր հանցագործները ձագերին բերում են իրենց բուն, կերակրում, մեծացնում և դարձնում ընկեր։ Դա անում են հատուկ թույնի շնորհիվ։ Հասունանալուց հետո սև մրջյունները նույնիսկ չեն կասկածում, որ եղել են գողացված։ Կարելի է ասել, որ նրանց ուղեղները ամբողջովին մաքրում են հին հիշողություններից։ Այսպիսի պատմություն լսելուց հետո իսկապես ապշում ես։ Պարզվում է, որ կենդանական աշխարհում էլ կարող են շատ հետաքրքիր դեպքեր լինեն։Անձայն թռիչք, իհարկե բվերին չենք կարող համարել արագ թռչուններ, բայց նրանք իսկապես շատ ուշադիր և զգույշ կենդանատեսակներ են, քանի որ կարողանում են թռչել առանց ինչ-որ ձայնի։ Նրանք դուրս են գալիս որսի գիշերները, իսկ այդ ժամերին պետք է ամեն ինչ անձայն անել։ Երբեմն մկանը որսալու համար բուն կարող է մի քանի ժամ հանգիստ նստել ու լսել, թե ինչ է անում նա, որից հետո ընտրել ճիշտ պահ ու անձայն որսալ։ Էվոլյուցիայի ընթացքում բվերը գնալով ավելի ուշադիր ու զգույշ են դարձել, և հիմա նրանց կարելի է համարել իրական որսորդ։ Պոչի պարունակությունը շարաչող օձերին կարելի է համարել ամենավտանգավոր և սարսափելի տեսակներից մեկը։ Նրանք չափից շատ թունավոր են, օրինակ բրազիլական շարաչող օձերի թույնը 75% հավանականությամբ հասցնում է մահի, երբ նա զգում է վտանգ, սկսում է պոչի օգնությամբ ձայն արձակել, որով էլ զգուշացնում է, որ պետք է հեռու մնաք։ Ձայնը այնպիսին է, ասես պոչի մեջ ինչ-որ բան կա, որը մենք չենք տեսնում։ Իրականում այդպես է, այնտեղ տեղադրված են մի քանի շերտ ոսկորներ, որոնք արագ շարժվելու ընթացքում բարձր ձայն են արձակում, իսկապես շատ հետաքրքիր կենդանատեսակ։ Այսօր ևս մեկ անգամ համոզվեցինք, որ կենդանական աշխարհը իսկապես զարմանալի և գաղտնիքներով լցված է, ու ամեն անգամ հետազոտելուց կարողանում ենք նոր բան իմանալ։ Իսկ այսօրվա տեսանյութը այսքանն էր։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։